Մեր չափ ոչինչ չի արել Ղարաբաղի համար։ Ոչ մեկ։ Սկսած ֆինանսականից, ինչը երևում է բյուջետային թվերով, սկսած մնացածից ինքը ինչը չի երևում ու չի էլ երևալու երբեք։ 2018 թվականից ինչի մենք զիջումների չգնացինք։ Ինչի մենք զիջումների չգնացինք։ Հեսա լավ է։ Մինչև տարվա վերջ էդ էլ այդ թեման էլ կփակենք, այդ բանակցային փաթեթներն էլ կհրապարակենք։ Որովհետև մեզնից զիջման ուզվում էր Հայաստանի ինքնիշխանությունն ու անկախությունը։ Դա այդպես չէր ձևակերպվում։ Ինչի ձեր կարծիքով է մնացածում ժամանակներում, երբ որ Հայաստանը անկախության հենց հաջորդ օրից, անկախության մասին հայտարարելու պահից կամաց տեղավորվել է այդ գրպանում, ինչի դա տենց է հայտարարվել։ Ոչ, դա բոլորովին ուրիշ կերպ է հայտարարվել, ուրիշ վերնագրերով։ Խոսում են ազդեցության գործակալների մասին, լսեք, ձեր կուսակցությունը վերջին, ինչքան ասեմ, 70 տարում եղել է այդ երկրի ազդեցության գործակալը ամբողջ աշխարհում։ Լավ, մենք սրա մասին պետք է խոսանք։ Այսօր եկեղեցու լացն են լացում։ Այդ 60-ականներին, այդ Աբովյան փողոցի վրայի գտնվող այդ շենքը ինչով էր զբաղվում։ Այդ ոնց էր, որ Խորհրդային Միությունը տենց աթեիստական պետությունը, որ մեր ազգային ինքնությանը իբր դեմ էր, այդ AUX-ի շենք, այդ ոնց էր, որ հայրենակիցների հետ կապերի միություն կար։ Այդ ինչով էր զբաղվում այդ հայրենակիցների հետ կապերի միությունը։ Այդ ոնց էր, որ տենց հատուկ կառուցվածքային աջակցություն ուներ Հայաստանյայց առաքելական եկեղեցու նկատմամբ։ Այդ հիմա, այսինքն պետք է այդ թղթերը բացվեին, որ մենք սա հասկանայինք։ Այդ կուսակցությունը մինչև հիմա էլ այդ երկրի ազդեցության գործակալական ցանցն է։ Եվ այո, մենք պետք է որոշում կայացնենք, ընդ որում էական չի, որ երկրի։ Մենք պետք է որոշում կայացնենք, մենք հանդուրժում ենք մեր երկրի խորհրդարանում ուրիշ երկրների ազդեցության գործակալների ցանց։ Մենք պետք է որոշում կայացրենք, մենք հանդուրժում ենք մեր սրբության սրբոցում ուրիշ երկրների ազդեցության գործակալների ցանց։ Իմ պատասխանն է, որ ոչ։ Որովհետև հակառակ դեպքում ինչի ասենց հիստերիա, որովհետև վերջին շանսն է մեր պետությունը հետ տանել, տեղավորել այն գրպանում, որից մենք դուրս ենք եկել։ Հայաստանի Հանրապետությունը 2025 թվականի լավ երկիր է։ Հայաստանի Հանրապետությունը 2025 թվականի երկիր է, ով ի վիճակի է ինքը առերեսվել իր պրոբլեմներին եւ իր ճակատագրին։ Հիմա էլի անընդհատ քննարկվում է ծրագիրը, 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 ինչը ավելի հասկանալի թեմա է։ Ես ձեզ մի բան ասեմ, անդադ խոսում է կառավարությունը ծրագրի էս կետը, այն կետը, ես ասել եմ, բայց էլի ուզում եմ ընդգծեմ, աշխարհում ուրեմն չի եղել, չկա եւ չի լինելու որևէ կառավարություն, ընդհանրապես բնության մեջ, որ իր ծրագրի 100%-ը իրականացրած լինի։ Տենց բան պարզապես գոյություն չունի։ Դա նոնսենս է։ Բայց հետևաբար հարց է, բայց ծրագիրը ինչի է կազմում։ Ծրագիրը ծրագրում արձանագրվում է այն պրոբլեմները, խնդիրները, այն շրջանակը, որը պետք է կառավարությունը լուծի։ Հիմա մենք ինչ կարող ենք ասել մեր ծրագրի մասին։ Կառավարության ծրագիրը ընդունվել է 2021 թվականի օգոստոսի 26-ին ազգային ժողովում 70 կողմ ձայնով։ Եվ կառավարության ծրագրի այդ ընդունված 5-րդ կետում գրած է. Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման տարածաշրջան բացելը, այնուամենայնիվ, Արտահերթ ընտրությունների արդյունքներով ժողովրդի առաջ կառավարության ստանձնած մեծագույն առաքելությունն է։ Այս խորհրդարանում ընդունված ծրագիրն է։ Ես այսօր բացեցի նայեմ, հələ մեծագույն ինչ է նշանակում, մեծագույն։ Հա, բառարանով նայեմ, էլի որ չստացվի, որ մեծի գերադրական աստիճան, այսինքն ամենամեծը, ուրիշ բացատրություններ էլ կան, բարձրագույն, գերագույն, վեհագույն, վսեմագույն։ Այսինքն կառավարության ծրագրում կա մի բարձրագույն, վսեմագույն առաքելություն եւ դա խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է տարածաշրջանի եւ Հայաստանի Հանրապետության համար։ Այսինքն մենք մեր մեծագույն առաքելություն իրականացրել ենք։ Այս մարդիկ ասում են, չէ, դա խաղաղությունը չի։ Բա ո՞րն է խաղաղությունը։ Ո՞րն է խաղաղությունը։ Ընդհանրապես այս հարցը շատ հետաքրքիր է։ Էդ էլ եկեք արձանագրենք, այդ բանավեճը նորմալ է, ո՞րն է խաղաղությունը, որովհետև մենք չգիտենք ո՞րն է խաղաղությունը։ Հայաստանի Հանրապետությունը չունի այդպիսի գիտելիք, չունի այդպիսի փորձ, թե ո՞րն է խաղաղությունը։ Եվ մենք սա իմանալով չենք գնում սրան նրան հարցնում ո՞րն է խաղաղությունը։ Մենք ասում ենք ո՞րն է խաղաղությունը։ Խաղաղությունն այն է, որ մի տարի 8 ամիս Հայաստանի սահմաններում փոխհրաձգությունից զինվոր չի զոհվում։ Մեկ, այս ամբողջն է խաղաղության, ոչ։ Խաղաղությունն այն է, որ սահմանամերձ բնակավայրերում արդեն 3 ամիս կրակոցների ձայն մարդիկ չեն լսում։ Խաղաղությունն այն է, որ Հայաստանը ապաշրջափակ գնացք է մտել Հայաստան Ադրբեջանի տարածքով վերջին 30 քանի տարում։ Այսինքն ենթադրաբար 91 թվից էս կողմ գնացք չի մտել։ Գնացք է մտել, որը բերել է ցորեն։ Այդ ցորենի մի մասը կարա հացի մեջ օգտագործվի։ Լսեք, այդ ցորենի մի մասը ես չգիտեմ, ինձ դա չի հետաքրքրում, ես անկեղծ չեմ էլ հետաքրքրվել, բայց կարան մի րոպե ցորենի մի մասը, չէ, մի րոպե, էլի կարան ցորենի մի մասը տան հավերին։ Այդ հավի ածած ձուն մեր երեխեքը չեն ուտելու։ Այդ հավի միսը մեր երեխեքը չեն ուտելու։ Այդ ցորեն մի թեփը դրա կարան տան խոզերին։ Այդ խոզի միսը ձեր առաջնորդը չի ուտելու, թե ինքը խոզի միս չի ուտում։ Մեկ էլ ո՞րն է խաղաղությունը։ Խաղաղությունն այն է, որ ասում են խաղաղությունը մեր ժամանակ էր, բայց այդ ժամանակ էր, օրինակ, Կիրանցի բանն էիք, սուգն էիք լացում, սուգը, Կիրանցը արդեն թաղում էիք անում, մի հատ էս սրբազանը հագել էր այն բանի շորերը, այն թաղման շորերը հագել էր, բանը Կիրանցի թաղումն էր անում, խնկարկում էր Կիրանցը։ Կիրանցում եղել է 102 տուն, հիմա կառուցվում է 55 տուն։ Կիրանցը այսօր Խորհրդային Միության ժամանակ կար, ասում են ցուցապակազածելնի բան կար, չէ՞։ Կիրանցը այսօր մեզ համար ցուցադրական, ընդհանրապես ով չի հասկանում, հարց, ասում են լավ չեմ պատկերացնում բանը, էլի, այդ գաղափարախոսությունը, ասում եմ, եկեք գնանք Կիրանց։ Ի՞նչն է իրական Հայաստանը։ Եկեք գնանք Կիրանց։ Բա էս Կիրանցը պարտված Կիրանցն է, այն Կիրանցը հաղթած Կիրանցն է։ Մի հատ էլ ասում են 8 միլիարդ պարտքը արտաքին աճել է, ինչ է կարել, նայում եմ ձեր վրա, նայում ասում է, նայում եմ ձեր վրա, հասկանում եմ, թե չգիտեք ինչ են կարել։ Լավ, չէինք ուզում ասենք, էդ էլ ասենք, զենք ենք առել։ Զենք ենք առել։ Հա պարտքով ենք զենք առել։ Այո, պարտքով ենք զենք առել։ Ինչի, որովհետև շատ է պետք եղել ու միանգամից։ Չեք հավատում, իրավունք ունեք, ասում եմ, եկեք տանենք ցույց տանք։ Եկեք տանենք ցույց տանք։ Կարանք գնապիտակներն է վրից կպցնենք։ որը ինչ արժի։ Բա եկեք տանենք մեր բանակի զենքերն է ձեզ ցույց տանք, ձեր ժամանակվա բանակի զենքերն է ցույց տանք։ Եկեք տանենք, դնենք կողք կողքի։ Ինչ են կարել, բա չգիտեք, որ կովիդ ա եղել։